միջև սեպ խրում։ Այդ դրա իմաստը որն է, ով է շահելու դրանից։ Լավ ելույթ էր տենց, երկիր մեդիայով կդնեք, մի 10 անգամ ցույց կտակ, դաշնակցական երիտասարդները շատ կոգևորում են, բայց հողի վրա դա ի՞նչ նշանակություն է ունելու, մի ընդհատեք ինձ։ Ուզեմ հասկանամ, free news-ով էլ կդնենք, բոլոր ալիքներով կդնենք, հարցը դա չի։ Հարցը այն է, որ դրա իմաստը, նպատակը որն է, մեկ-մեկ մտածեք էլի ելույթ ունենալուց առաջ, դա ինչ նշանակություն և ինչ ազդեցություն կարա ունենա, թեև չեմ կարծում, որ ձեր ելույթը մեծ նշանակություն և մեծ բան կփոխի հողի վրա, բայց այնուամենայնիվ հաշվի առեք։ Ասում եք Թուրքիայի երկրաշարժի հետ կապված, գիտեք ինչ, միևնույն ժամանակ դուք, ձեր գործընկերները, այսպես ասած, ձեզ թույլ չեք տալիս, ասեք, դե բայց խեք ցավակցում, հա, ես էլ եմ ցավակցել ու ճիշտ եմ արել, որովհետև հասկանում եք, որ 10,000 զոհ քաղաքացիական բնակության մեջ և այն արհավիրքը, որ մենք էլ ենք տեսել, թե դա ինչ հա, ուղղակի մարդկային առումով մենք հայ ենք, մենք քրիստոնյա ենք, չենք կարա, մարդ չի կարա չարձագանքի այդ ամեն ինչին։ Պարոն Թևանյանը երեկ ասում էր, Իրանում երկրաշարժ ա եղել, չեք ցավակցել, դրա պատասխանը եղավ, 3 զոհ ա եղել, միգուցե պետք էր նաև այդ 3 զոհի հետ կապված էլ ցավակցել, բայց այս իրավիճակում պարզա, որ ամբողջ աշխարհն ա ցավակցում և նույնիսկ Կիպրոսի ազգային ժողովի նախագահը, դուք գիտեք, որ Կիպրոսի ընկալմամբ Թուրքիան գրեթե կեսը իրենց երկրի գրավել է, նույնպես ցավակցել է և այո, օգնություն են ուղարկել, թե ընդունել են, թե չեն ընդունել, դա արդեն երկրորդական հարց է։ Պրահայի համաձայնագրից եք խոսում, այո, խոսքը գնում է Հայաստան, Ադրբեջան խաղաղության պայմանագրի մասին, այդ որ գնում ենք ՄԱԿ-ում բոլոր երկրները Արցախի տարածքային ամբողջականությունը ճանաչել են, թե չեն ճանաչել։ Հայաստանի Հանրապետությունը, դուք երկար ժամանակ իշխանություն եք եղել, Հայաստանի Հանրապետությունը երբևիցե հայտարարել է, որ ինքը տարածքային նկարտումներ ունի Ադրբեջանի նկատմամբ։ Կա տենց արտահայտություն, արվել է որևիցե իշխանության կողմից։ Չի արվել, չէ՞։ Բայց ինչի մասին ենք մենք խոսում։ Մենք հիմա ուզում ենք Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովենք։ Երբ որ դուք ասում եք Թուրքիան թշնամի է, թե թշնամի չէ, երեք պարոն Ռուբինյան ասեց, ասում է, իհարկե, այն գործողությունները ու այն իրավիճակը, որը որ կա, դա թշնամական, վերաբերում ենք, լավ, բա ինչ անենք։ Ստամբուլը արյանձով սարքելու երգերով, կենացներով, մենք մեր գլուխը գովալով, ձևանելով, որ մենք դե մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, դե մենք դե գիտեք մենք մնացածից ինչ լավն ենք, տեսանք ուր բերեց այս փիլիսոփայությունը։ Լավ, հա, ընդունում եմ, իհարկե ճշնամական է, բա ով դրա երկրորդ կարծիքը չի կարող լինել, բա ինչ անենք։ Հավաքվենք, այդքան հարցակվենք 90 միլիոնանոց Թուրքիայի վրա և ուզում եմ հասկանամ ձեր տարբերակը ո՞րն է։ Երբ որ դու ունես խնդիր, դու այդ խնդիրը պետք է լուծես, այդ խնդիրը պետք է լուծես, հիմա մեր նպատակ այդ խնդիրը լուծելն է, մեր յորղանի գյորա, մեր էսօրվա իրավիճակից ելնելով։ Հիմա դուք կարող եք ասել, դուք պատերազմ բերեիք, մենք կարող ենք ասել, դուք 30 տարի այդ պատերազմը նախապատրաստեցիք, հետո դրեցիք սեղանին մեղմ ասած ու գնացիք, կարանք տենց երկար խոսենք դրա մասին, բայց կա գոյություն ունեցող իրավիճակ, որի հետ պետք է մերվել և գնալ առաջ և երկիրը տանել առաջ։ Երեկ պարոն Ռուստամյանը շատ լավ ելույթ ունեցավ, անկեղծ լավա, որ թեկուս ելույթը քննադատաբար էր, բայց այնուամենայնիվ դա քաղաքական ելույթ էր, որը թե լսելն էր հաճելի, թե արձագանքելն է հաճելի, և ես երեկ նշումներ եմ արել, ուզում եմ անդրադառնամ, խոսում էր նոր ընտրությունների մասին, նախ ուրախալի է, որ ընտրությունների մասին եք սկսել խոսել, որտեվ պատերազմից հետո ընտրությունների մասին խոսում էինք մենք, դուք խոսում էիք Վազգեն Մանուկյանի մասին, իդեպ ուր է Վազգեն Մանուկյանը, ինձ ընդ հետաքրքիր է, մի օր որ առիթ լինի, ասեք դրանք ուր է այդ մեր երկրի ղեկավարը, հնարովի, որին դուք որոշել էիք, որ պետք է մեր երկիրը ղեկավարի, ասում եք նոր ընտրությունները և խոսում եք մեր ընտրողների մասին, ժողովուրդ, դուք մեր ընտրողների հետ գործ չունեք, մեր ընտրողները և մենք կապի մեջ ենք, դուք ձեր ընտրողների ցավը մտածեք, որովհետև երբ որ դուք երթեր էիք անում և ըստ տարբեր տեղեկությունների գումարով փորձում էիք մարդ բերել այդ երթերին, այդ երթերի քանակը չէր գերազանցում 5-10,000, այն դեպքում երբ որ դուք 200,000 ձայն էիք հավաքել ընտրությունների ժամանակ, բա ուր են ձեր ընտրողները, բա ինչի՞ չեք դրա մասին խոսում։ Հետո մի բան էլ ասեմ, դաշնակցությունը այս պահին չպտի ձգտի նոր ընտրությունների, մենք խնդիր չունենք ընտրությունների,
բայց դաշնակցությունը առաջին անգամ սենց մեծ կազմով ազգային ժողովում է հայտնվել։ Հայաստան դաշինքում կարճ ասած վլասցը վերցրել եք, էլի ի՞նչ կա մտածելու։ Մի քանի հոգի մարդ համնացել, որոնք դաշնակցական չեն, դա ցուցակը տես մաքրվելով ինչ որ բաների բերումով կվերցնի, ի՞նչ ներիտապես ձեզ նոր ընտրություն։ Մենք պատրաստ ենք, կգնանք ավելի շատ ձենել կհավաքենք, բայց այդ դաշնակցությունը եւ արբանյակները ես վստահ եմ ստեղ կամ չեն հայտնվի, կամ շատ ավելի քիչ քանակով կհայտնվեն։ Այն որ նոր ընտրությունների մասին մի խոսացեք, դա ձեզ ձեր չի տալիս։ Ասում է Իրանի հետ պարոն Խաչատրյանը, պարոն Խաչատրյանը այնքան հեռու է արտաքին հարաբերություններից, որքան ես ֆինանսներից եւ տնտեսությունից, եւ ասում է Իրանը բան արեց, վարչապետը ներկայացրեց մարսպետին, Իրանը զենք չտվեց, դուք եփեք հասկանալու, որ մեծ երկրները սիրուն աչքերի, լավ կենացների համար չեն մեծ երկրներ, իրենք իրենց շահերն ունեն։ Եթե Պարսկաստանը հայտարարում է, որ Սյունիքը եւ աշխարհակահաղաղական փոփոխությունները իր համար անընդունելի են, ինքը դա հայտարարում է առաջին հերթին իր համար, նրա համար չի, որ մեզ շատ է սիրում։ Եվ զենք վաճառելն էլ, կամ զենք գնելը, կամ զենք տեղափոխելն էլ էլի արվում է իր համար։ Նույն Ռուսաստանի դաշնության մասին խոսք գնաց, ձեզ թվում է Ռուսաստանի դաշնությունը իր շահերը պետք է մի կողմ դնի, ասի դե մենք հայերին շատ ենք սիրում, լավ կոնյակ ունեն, եկեք հայերին բանանենք։ Ոչ, բոլոր երկրները, նաև մենք ունենք մեր շահերը, դուրս եկեք այդ երազանքների բանից, որ այդպես մեզ չեն սիրում։ Իսկ որ Սերժ Սարգսյանը օրինակ Սահակաշվիլին մեդալ էր տալիս, որը որպես անձնական վիրավորանք կարելի էր ընկալել այն ժամանակահատվածում, բայց միա չի չէիք ասում ես հարաբերությունները խեղ փչացնում մեր ուժեղ դաշնակցի հետ, ինչեպե։ Ասում եք Արցախի հետ Արցախը թողել եք, Արցախի, մենք Հայաստանի Հանրապետության իշխանությունը բացի Արցախի խնդրից, մենք ուրիշ լուրջ գլոբալ ինչ խնդիր ունենք։ Մենք տնտեսության խնդիր ունենք լուրջ, մենք կոռուպցիայի խնդիր ունենք լուրջ, չունենք մենք կոռուպցիայի խնդիր։ Այո, չկա Հայաստանում համակարգային կոռուպցիա, ինչքան է ձեր թերթերը, ձեր լրատվամիջոցները փորձեն ասեն, այս մեկը ստեղով անցավ, այն մեկը նայեց պատուանից ու ինչպես ասում է, դեղին ժիգուլի էր անցնում այդ ժամանակով, մարդիկ գիտեն, որ չկա այն կոռուպցիան, որը ժամանակին կար, թե բանակում, եթե չեմ սխալվում, բանակում այդ ժամանակ նաև դաշնակցությունը փոխնախարար ուներ, թե մնացած տեղերում, չկա այդ կոռուպցիան։ Մենք ինչ խնդիր ունենք բացի Արցախի խնդիրով զբաղվելուց։ 30 տարի զբաղվեցիք Արցախի խնդիրով։ Ինչ եղավ 30 տարի հետո։ Պատերազմ եղավ։ Եվ վերջում մի բան եմ ուզում ասել։ Ես այդ օրինակը էլ եմ վերել։ Գիտեք, տենց պատմություն կա, ասում են, որ Պիլատոսը, երբ որ դժոխք է անկնում, իր պատիժը այն է, որ ինքը ձեռքերը անընդհատ լվանում է եւ անընդհատ ձեռքերից արուն է գալիս։ Դուք պետք է դուրս գաք քաղաքական դաշտից, ես նկատի ունեմ ընդդիմությանը, եւ ճանապարհ բացեք նոր ընդդիմությանը։ Քանի դեռ դուք զբաղեցնում եք ձեր ֆինանսների նախկին պաշտոնյաների հաշվին, դուք պատիվ ունեմը զբաղեցնում եք ընդդիմադիր դաշտը, դա ամենամեծ վնասն է Հայաստանի Հանրապետության։ Դուրս եկեք քաղաքականությունից, դուք սպառել եք ձեր քաղաքական օրակարգը, անընդհատ այդ նույն սկավառակը պտտեցնելով, նույն բաները մեր մասին ասելով, հասկացանք, ասեցիք, դա մի 100 անգամ ասեցիք, մարդիկ գնացին, քվեարկեցին, դուրս եկեք, թողեք թող առողջ ուժերը գան, հետագայում մենք էլ ընտրությունները, երբ որ կկրվենք, իշխանությունը կհանձնենք իրենց եւ հանգիստ սրտով կհեռանանք, որովհետեւ մեր նպատակն է Հայաստանի Հանրապետությունում մեր կողմից ներդրված ազատ ընտրություններով, թափանցիկ ընտրություններով իշխանությունը փոխանցել մեկ այլ ուժի, շնորհավորել այդ իշխանությանը եւ հեռանալ։ Բայց քանի դեռ դուք կաք, դա անհնար է դառնում։ Եկել եք, պարոն Մինասյանը ասում է, չեք հաստատում բարեկամական խմբերում եւ այլ տարբեր տեղերում մեր պատվիրակներին։ Եկեք նիստի, եկեք նիստի, եկեք մասնակցեք։ Սարգիս Խանդանյանին հարց եք տալիս, որը որ ըստ տրամաբանությամբ պետք է տակ արտաքին գործերի նախարարին։ Ուզեմ հասկանամ, այդ կիսատ վիճակը երբ է ավարտվելու։ Միևնույն ժամանակ գալիս եք, բայց տենց չեք գալիս։